Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր նորից մի հարց են տվել ինձ ու ես այդ հարցի մասին խոսամ սիրելի քույրս եւ եղբայրս, ամենքի շինության համար, ամենքիս իմաստությունը ավելանալու, Աստծո շնորհքը ավելանալու համար։ Եվ մեր սովորության համաձայն եկեք ամեն բանից առաջ աղոթ կանենք, խնդրենք Տիրոջ ներկայությունը ու խոսենք այդ թեմայի շուրջ։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ եմ քեզանից։ Մեծարում ենք քո սքանչելի անունը, իմ Հայր, որ բնակում ես երկնքում եւ ամեն բան անում ես արդարությունով։ Ամեն բան քո հոգիით, առաջնորդությունով ու զորությունով ես տալիս, որ մենք շարժվենք, իմ Հայր։ Ուստի խնդրում եմ, որ այս վայրում երի մի Տիրի քո կամքը, հոգիით ներկայությունն ու առաջնորդությունը ամենակարող իմ Տեր ամեն լսողի մեջ եւ ամենքս էլ լսենք, հասկանանք, գիտակցենք քեզ ու խոնարհվենք միայն քո արդարության ու քո ճշմարտության առաջ, իմ Հայր։ Փառքես, այս ամենը խնդրեցի որդիական իրավունքով, որի մեջ միայն դու փառավորվես, ամեն։ Սիրելիներ, տեսեք, կարդում եմ հարցը, մի հոգի այսպես մի հատ հետաքրքիր հարց ա տվել, թեև ես լավ կարդամ հարցը նոր կխոսենք։ Կարելի է քրիստոնյային իր բողոքը հայտնի օրենքին, այսինքն միլիցիային։ Սիրելի հարց տվող, ես ձեր այդ հարցին չգիտեմ ոնց պատասխանեմ մի խոսքով, դժվարանում եմ պատասխանել, բայց ես մի քանի բան կասեմ, որ դուք ընկնեք գլխի, սենց ասած, թե ոնց վարվեք, որտեվ սա մի այնպիսի հարց է, որ ոչ կարելի ասել այո, ոչ էլ կարելի ասել ոչ։ Սա այնպիսի մի հարց է, որ Աստվածաշնչի մեջ, հին ուխտի մեջ, այսպեսի մի օրինակ կա գրված թագավորաց գրքի մեջ, երբ որ գրավում են Երուսաղեմը, պարիսները գրավում է թշնամին ու մի կին, մինչև այդ մարդիկ, հոգևոր մարդիկ մտածում էին, այսինքն Իսրայելի ժողովուրդը մտածում էր, որ ես մեղք չեմ գործի, այս բանը չկա Աստվածաշնչի մեջ գրված, ես ասում եմ միտքը, որ դա է, բոլորը ընդունել էին Տիրոջը, բոլորը ընդունել էին Տիրոջ խոսքը եւ բոլորը խոնարհում էին Տիրոջ առաջ, ընդունել էին Եհովային, հին ուխտի մեջ։ Եվ իրանք ընդունել էին նաեւ, որ մենք երեխա չենք ուտի, իր երեխուն ոնց կուտի մարդ։ Ես նորից եմ կրկնում, սա գրված չի, բայց եղել անպայման այդ խոսքը իրանց մեջ, անպայման մտածել են այդ մասին, ինչի համար եմ սիրելիներ ասած հաստատ ասեմ, որովհետև մենք էլ այսօր հավատացյալները, շատ հավատացյալներ, ես մեղք չեմ գործի, հարալտես ինչ արեց, հա մեղք կգործեմ, թե, բայց այս մեղքը, որ այս մարդը գործեց մի հատ ինչ-որ բարդ մեղքի մասին, սա հպարտության մի հատ ձև է, որը չի կարելի ամեն մարդ այս արտահայտությունը անի, ոչ մի մարդ, Պողոս առաքյալն ասում է, ես իմ վաղվա օրը չգիտեմ, ես իմ մարմնի վրա վստահ չեմ։ Երբ որ մի ժամանակ են 90-ական թվականների Ղարաբաղյան շարժման ժամանակ, պատերազմի ժամանակ, ինձի հարց էին տալի, հավատացյալ ես, որ հիմի թուրքը մտնի, ադրբեջանցին մտնի, քո տունը ու քո երեխեքի սպանի, դու իրան չես սպանի։ Այդ հարցին, սիրելիներ, իհարկե շատերը կպատասխանեն, չէ, ես քրիստոնյա եմ, չեմ սպանի, շատերը կպատասխանեն, կսպանեմ, ոչ չեմ սպանի, իսկ ես չգիտեմ ինչ կանեմ։ Ես չեմ հպարտանում, ես որոշել եմ իմ մեջ, որ չեմ սպանի, բայց այդ պահին ոնց կլինի, ես չգիտեմ։ Դրա համար հիմի ձեր հարցը միլիցիային օրենքին, իմ դատը օրենքին հանձնեմ, թե չէ, ես չգիտեմ ձեր դատը ինչպիսի դատ է, ինչ դատ է, բայց ինչ դատ էլ որ լինի, որտեղ ինչի համար եմ սենց ասում, որտեղ դատերը լինում են տարբեր, իրավիճակները տարբեր, օրենքն էլ միջև անգամ տարբեր մի մարդասպանության համար կարող է մարդը ազատ արձակվի, ընդհանրապես մարդ չսպանի։ Կարող է պատահի 2 տարի տան մարդասպանության համար, կարող է պատահի մարդասպանության համար 5 տարի, 10 տարի, 15, 25 տարի, կարող է պատահի մարդասպանության համար գնդակահարություն որոշել։ Այսինքն, չգիտակցած, չնախասահմանված, պատահական, հանկարծակի կամ ինքնապաշտպանության ժամանակ, եթե մարդասպանություն լինի, օրինակ, մեքենայով գնում եմ, անցում չի, տրասի վրա, մեկը սենց իրան գցմատակ ես ավտոյի,
իմ ավտոյի տակ ու մահանում է, օրինակի համար։ Հիմի եթե կամերաները տեսնեն, ապացուցեն, որ ես մեղավոր չեմ, ես չեմ տեսել մարդուն շոշին կանգնած ու տորմուզ չեմ տվել, գնացել գցել եմ տակը, չէ, ապացուցում եմ, որ ես մարդը ինքը իրան է գցել տակը։ Բայց ես եմ սպանել իմ մեքենայով այդ մարդուն։ Շատ հնարավոր է, ոչ թե շատ հնարավոր է, ինձ թվում է դատարանը ազատ կարձակի ինձ։ Թեև մարդ եմ սպանել։ Հաջորդ դեպքը պատահական կամ ինքնապաշտպանության համար մի խոսքով ստացվել է մարդասպանը կարող է մի տարի կամ 2 տարի դատել։ Այն մյուսը կարող է չգիտեմ ինչ պատճառով մի քիչ ավելի դատեն։ Այն մյուս դեպքը, էլի մարդասպանություն, ճիշտ հասկացեք, ես այսքան մանր ասում եմ, որպեսզի մենք հասկանանք ինչ դատ է, ինչ իրավիճակ է մեզ պետք անել այդ տվյալ պահում։ Շատ հնարավոր է մի ուրիշ իրավիճակի մեջ ես գիտակցաբար մտնեմ մեկի տունը, ծնողներին կապեմ, երեխեքին տանջաման անեմ իրանց աչքի առաջը, վերջում ծնողներին սպանեմ։ Ես օրինակ եմ ասում, ու այդ դեպքում ինձ գնդակահարեն կամ ցմա բանդարկություն տան կամ չգիտեմ։ Տարբեր իրավիճակներ ես ասեցի մի քիչ առաջ։ Նույնպես այդ ձեր դատը հաստատվող, սիրելի հաստատվող, չգիտեմ ինչ դատ է, ինչ իրավիճակ է։ Բայց Աստվածաշնչով կասեմ ես այն ճշմարտությունը ձեզ, որը ձեզ կօգնի ճիշտ վարվելու տվյալ պարագայի, տվյալ իրավիճակի մեջ։ Տեսեք, Գործք առաքելուց 25:11 կարդամ ամենքիշինության համար։ 25-րդ գլուխ 11-րդ խոսքը։ Բայց թե որ անիրավություն ունեմ եւ մեռնելու արժանի բան եմ գործել, մեռնելուց չեմ քաշվում։ Իսկ եթե այդպիսի մի բան չկա, որ սրանք ինձանից ամբաստանում են, ոչ ով ինձ կարող չէ դրանց շնորհել։ Ես դեպի կայսերն եմ բողոքում։ Սա Պողոս առաքյալն է ասում։ Պողոս առաքյալը իր դատը հանձնեց կայսերին։ Տվեց կայսերին, ասեց ես բողոքում եմ կայսերը մինչև։ Իրան արդարացնելու համար, որ իրան դատապարտում էին, իրան արդարացնելու համար կայսերին տվեց իր բողոքը։ Տեսեք, Հիսուս Քրիստոսը Մատթեոս 5-րդ գլխի մեջ, լեռան քարոզի մեջ, ասում է. Երանի նրանց, որ արդարության համար հալածված են, քանզի նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի է ձեզ, երբ որ կնախատեն եւ ձեզ կհալածեն եւ ամեն չար բան սուտ տեղը կասեն ին վրա։ Ուրախացեք ու ցնծացեք, որտեղ ձեր վարձքը շատ է։ Երանի հալածվածներին, քեզ անուծողին աղոթա, քո բաճկոնը զորով խլողին, վերցնողին շապիկը տել տուր։ Տեսեք չի ասում, քո բաճկոնը գողացան, խի զորով խլեցին, տուր հանձնի դատդ միլիցիայություն։ Օրենքին։ Սիրելի հաստվող ձեզ եմ ասում, ձեզ աղոված ես խոսքը։ Տեսեք, տարբեր բաներ է գրված, իսկ թե Պողոս առաքյալը կայսերին բողոքեց, իսկ մյուս իրավիճակի մեջ քո արդարության դատը պետքա պահես։ Սրան պատասխան չկա, ոչ ոք չի կարող ձեզ պատասխանի։ Մենակ Աստված կպատասխանի տվյալ իրավիճակի մեջ։ Քո իրավիճակի չափով քեզ Աստված կօգնի ու ճիշտ որոշում կայացնել կտա քեզ։ Սիրելի հաստվող, ես չգիտեմ ոնց պատասխանեմ։ Դրա համար մի հատ էլ տեղ եմ ուզում կարդամ Աստվածաշնչից, որպեսզի հաստատվի այս ամենի մասած խոսքերը ու դուք էլ իրականում խորը ըմբռնեք սա, հասկանաք, ու երբ որ իրավիճակ կա, հիմի օրինակի համար հարևանի հավերը մտել են ձեր բախչեն։ Ըստ քեզ, ես պրիմիտիվ մի հատ հարց եմ տալի, ըստ ձեզ, սիրելի հաստվող, դուք կհանձնեք միլիցիայություն, կտաք միլիցիային այդ պատճառով, քանի որ հավերը հարևանիդ մտել են ձեր բախչեն ու ձեր արած մարգերը փչացել են մի խոսքով։ Այս հարցից կպատասխանի հավատացյալների 99%-ը, որ ոչ, չեմ հանձնի միլիցիային, վայել չի սա հավատացյալին։ Բայց երբ որ եկավ պարագան, ոչ մեկ չի կարող ասի ոնց կվարվի։ Որտեւ առաջի անգամ դու միլիցիային չես հանձնի, երկրորդ անգամ ինքը նորից կշինա դու ձեր բախչեն իր հավերին, երրորդ անգամ կովերին կմցնի ձեր բախչեն ու կտենա դու ձեն չես անում, դու խելոք ես, չես համապատասխան պատիժ կամ բան տալի իրան, ինքը ոնց ուզենա կվարվի ձեր հետ ու կհասնի մի ժամանակ, մի պահ, որ ձեր ստեղը մեր լեզվով ասած ստեղը կհասնի ու դուք կհանձնեք միլիցիային ձեր դատը, ձեր բողոքը։ Դրա համար ինչ պարագա է, ինչ իրավիճակ է, ես չգիտեմ, բայց Աստված կոնկրետ տեսեք ինչ է ասում։ Եսայիա 11-րդ գլխի մեջ։ Եվ Հեսեի բունից մի շարավիղ է դուրս գալու, եւ մի ընձուղ է բուսնելու նրա արմատներիցը, եւ նրա վրա կհանգչի Տիրոջ հոգին, իմաստության եւ հանճարի հոգին, խորհրդի եւ զորության հոգին, գիտության եւ Տիրոջ երկյուղի հոգին։
Եթե ուշադիր եղաք սիրելիներ, տեսեք իմաստության, գիտության եւ հանճարի հոգին։ Այս 7 հոգիներից 3 հոգին, իմաստության, գիտության եւ հանճարի հոգին, Տիրոջ երկյուղի հոգին, այս բոլոր հոգիները ձեզ պետք է առաջնորդեն այդ իրավիճակի մեջ։ Ոնց վարվեք։ Ոնց վարվեք այդ իրավիճակի մեջ։ Եվ նրա ախորժանքը կլինի Տիրոջ երկյուղը, եւ նա իր աչքի տեսածի պես չի դատի, եւ ոչ էլ իր ականջների լսածին պես կհանդիմանե, այլ արդարությամբ կդատե աղքատներին եւ ուղղությամբ կհանդիմանե երկրի խոնարհների մասին։ Եվ երկիրը կզարկե իր բերանի գավազանովը եւ իր շրթունքների հոգովը կմերցնի ամբարիշտին եւ այլ շարունակության մեջ տալիս է։ Ամեն բան արդարությունով կանի, ճիշտ կանի, ոնց է պետք։ Ես այս օրինակը կարծեմ էլի եմ ասել ես այս ձայնագրության ժամանակ, անցած ձայնագրությունների ժամանակ, հիմա նորից կրկնում եմ սիրելիներ, ես մոտո ունեի Հայաստանում, 3 ագնան է մոտո ունեի հողերի սեփականաշնորհման ժամանակ, այդ մոտոն ինձի շատ էր օգնում, որ ես հասցնեի մշակելու իմ սեփականաշնորհված այգիները, որտեղ այն ժամանակ աշխատանք չկար, կհիշեք ամեկտել այդ 90-ականների սկզբներին, որ գումար չկար մարդկանց ձեռը, իրանք էին ցանում ցորենը, հացանը մուտեմ, իրանք եղածով, մանավանդ յուղացու կյանքը շատ դժվար էր այդ տարիներին։ Ու ես ունեի հողակտորներ, պետությունից ստացած, այսինքն բաժանած սեփականաշնորհման հողակտորներ, որ տարբեր ուղղության ու տարբեր հեռավորության վրա էին։ Մեկը 11 կիլոմետր էր հեռու, մեկը 6 կիլոմետր, մեկը 4 կիլոմետր, այն մյուսը 3 կիլոմետր։ Ու այդքանը ես ֆիզիկապես մարմնով, ոտով չէի հասցնի, եթայի ջրեի կամ մշակեի ու հետ գայի։ Դրա համար այս մոտոն ինձ շատ էր օգնում։ Գնում էի գիշերը փռում էի ջուրը բոլոր այդ 3-4 հողակտորների վրա, մինչև լույսը հելնոր էր բացում, գալիս էի տուն, ինչ որ բան ստացվում էր, մի խոսքով այդ մոտոն շատ էր ինձ օգնում։ Ու եղավ մի սենց դեպք։ Մի օր յուղի միջով մոտով գնում եմ, մի հոգի կանգնացրեց ինձի, բա Արկադիկ ջան, այս մոտոն բդի տաս ինձի։ Ծիծաղաց ինձի, թվաց թե կատակ է անում։ Բայց ես կատակ չեմ անում, լուրջ եմ ասում։ Ուսը զարմացած նայեց իրան, ասի, ինչի համար տամ քեզ։ Բայց ձեր գրքի մեջ գրված չի Աստվածաշնչի մեջ, որ ամեն ուզողին տվեք։ Ես ուզում եմ քո մոտոն տուր։ Ես գտնվեցի անելանելի վիճակի մեջ, սիրելի հարստվող։ Անելանելի վիճակի մեջ գտնվեցի։ Եթե տամ, ես չեմ հասցնի իմ ընտանիքին պահեմ, 11 հոգի էր մեր ընտանիքը, իմ հերը մահացած էր, մենակ ես բանակից նոր եկած, ասենք, նոր ամուսնացած, մի խոսքով սենց հազիվ էի հասցնում պահեի մեր ընտանիքին։ Ու այդ գլխավոր պահելու միջոցներ իմ մոտոներ, այն էլ ասма տուր ինձի, գրված է ձեր գրքի մեջ։ Եթե ես տայի իրան ընտանիքը սոված կմնար, չէի հասցնի, կգնեի շատ վատ փորձությունների ու վիճակների մեջ, իսկ եթե չտայի, ասու խոսքով, ես ճիշտ դուրս չէի գա։ Չէ որ գրված է, ինքը շեշտեց, անհավատ մարդ էր ինքը, բայց շեշտեց, չէ որ գրված է ձեր գրքի մեջ, ուզողին տվեք։ Ինքը փորձում էր ինձ իհարկե, ինքը իրականում չէր եկել մոտս ուզելու, բայց համենայն դեպս ես օրինակ ասում եմ ամեկի շինության համար, սիրելի հաստվող։ Եվ ես պատասխանեցի իմաստության հոգիով։ Ոչ ասեցի իրան արտալիս եմ, ոչ ասեցի չէ չեմ տա։ Ասու խոսքն ասում է տուր, ուզողին տուր, զորրով բռնի ուզողին տուր, ավել տուր իրան։ Գիրը, Աստվածաշնչի սա է ասում, բայց ես իրան ասեցի, ես մի հարց տամ ձեզ, եթե պատասխանեք կտամ ես մոտոն ձեզ։ Պատասխանեք հետո կտամ էդի։ Իրականում ասի կտամ։ Իսկ դու զարմացա, սենց ոնց որ չհավատար որ ես ասի կտամ։ Ասի մի օր ես մոտոցիկլետը տամ ձեզ։ Դու վաղը չես գա, ասի տնից դուրս արի, ես պետք է ապրեմ ստե։ Կամ վաղը ուրիշ բաներ չես վերցնելու ինձնից, չես ուզելու, չես ասի, էսի հիմար է մեկա։ Մեկա ինչ ուզում եք տալիս առանց ոչի բանի։ Ասես չէ, ես ոնց կարող ասեմ քեզի տնից դուրս արի ես տունն իմնա։ Ասի բա ոնց ես հիմա ասում մոտոն տուր ինձի։ Նույնն էլ այն ժամանակ կանես։ Չէ, չեմ ասի ճիշտ չես ասում, սուտ ես ասում։ Ճիշտ պատասխանը ես այս մոտոն հիմա կտամ քեզի։ Կանգնավ ձեռը գցես ուսիս ասեց ախպեր, իսկականից ճիշտ ես ասում։ Իհարկե, եթե 10 արդից կօգտվեմ ամեն բան էլ կանեմ։ Կներես, ես կատակ արեցի, ուղղակի որ գրված էր, ես լսեցի Աստվածաշնչի մեջ գրված է, տենց ասի հələ տենա ոնց, ճիշտ է թե չէ, եւ այլ, բայց հիմի հասկացա, սենց խոսալը ու գնաց, ինքը մեր յուղի տղա էր, ասու խոսքին էլ տեղյակ էր, կարծեմ իր ծնողներից մեկը հավատացյալ էր։ Մի խոսքով, սիրելի հարստվող, սրանից դու քաղի իմաստություն,
Սրանից քաղի իմաստություն։ Ես էի արմատից, այսինքն մեր հավատքից է, քո մեջ մի հատ ճյուղ արմատա բուսնելու իմաստության հոգին, հանճարի հոգին, գիտության հոգին, Տիրոջ երկյուղի հոգին, Տիրոջ խորհրդի հոգին, այս բոլորը հանգչելու է քո վրա, այդ պահին, այդ փորձության ժամանակ։ Ու Տերը գիտի այդ հոգիների շնորհիվ քեզ ոնց վարվել տա։ Քո դատը, այսօրվա քո հարցի պատասխանը, քո դատը 10 հանձնես օրենքին, միլիցիային, թե չտաս։ Թե անելանելի վիճակես աղոտ կարա թող Տերը իր հոգիները թափիկով է, որ դու ճիշտ վարվես, կամ Տերը իր զորությունով, իր օրհնությունով քեզ կազատագրի, քեզ մի ճիշտ ճանապարհ ցույց կտա, քեզ մի հատ ճիշտ լուծում կտա այդ քո հարցին, ու դու չես անհանգստանա։ Դու երբեք հույսդ մի դիր ընկերոջդ, բարեկամիդ կամ քո ուժի կամ ստացվածքի վրա, չգիտեմ ինչի վրա, երբեք հույսդ մի դիր դրա վրա։ Դու հույսդ դիր Տիրոջ վրա, Տիրոջ հոգիի վրա։ Տիրոջ հոգիի վրա։ Իմաստություն կա չար իմաստություն, իմաստություն կա բարի իմաստություն։ Բարի իմաստությունը Աստվածանից է, որը տանում է հավիտենական կյանք, չար իմաստությունը սատանայից է, որը խաբում խաբկանքով տանում է դեպի հավիտենական կորուստ։ Ինձ թվում է պարզ եղավ էս իմ պատասխանը ձեր հարցին, սիրելի հարցտվող։ Սա շատ կարևոր է, որ իրականում այնքան իրավիճակներ կան մարդու կյանքի մեջ, որ ինքը չի կարում կողմ որոշվի ինչ անի, հավատացյալը ինչ անի։ Բայց Աստված տալիս է մեզ իմաստություն, Աստված օգնում է մեզի, անհնարին բան չի թողում մեզ, անլուծելի հարց չի թողում մեզ։ Բոլոր հարցերը ասում որ լուծելի է, բոլոր հարցերը լուծելի է ու պատասխանի ենթակա է, որպեսզի համ դիմացինի շինություն լինի, դիմացինը արթնանա, համ քո համար լավ լինի, համ կողքինների համար եւ այլը։ Էպես որ իմաստության հոգիով լցվեք, Տիրոջը աղոտ կարեք այդ ձեր խնդրի պատճառով, որ դու մի անելանելի վիճակի մեջ ես, հանձնես միլիցիային քո դատը թե չէ։ Աղոտ կար Աստված անպայման պատասխանը կտա, անպայման ճիշտ պատասխանը կտա։ Ես կարամ ասեմ, դու հավատացյալ ես, ոչ մի միլիցիա, պես բան հանգարց չանես, բայց սխալ կլինի իմ այդ ասածը։ Ոչ էլ ասեմ, մենք Աստծո որդի ենք, մի թողեք որ իրա ձեզի ճնշեն, դուք էլ իրանց sense արեք, էդ էլ է սխալ։ Դու շարժվի Սուրբ Հոգի, այս Սուրբ իմաստության շնորհիվ, որը Տիրոջ հոգիներն են որ կարդացի Եսայիա մարգարեության մեջ։ Այսքանը, սիրելի հարց տվող, եղեք օրհնված, եղեք զորացած։ Ես էլ աղոտ կանեմ ձեր խնդրի համար, որ Աստված ճիշտ լուծում տա ձեր խնդրի, որ համ ձեր համար լինի, համ ամենքի, համ էլ Տերը փառավորվի այդ իրավիճակի մեջ, ոնց որ դու որ կգվարվես։ Եղեք օրհնված Քրիստոսի անունով, ամեն։